Ողջույն, եթերում Drive News-ն է։ Այսօր մենք կխոսենք մի ավտոմեքենայից, որը 1972 թվականին ստացավ ոսկե Մերկուրի մրցանակ, որը 2000 թվականին ճանաչվեց լավագույն ավտոմեքենա 20-րդ դարաշրջանի ըստ Զարուլյոմ ամսաթերթի հարցումների։ Մեքենա, որը սկիզբ դրեց մի ամբողջ մեքենաների շարքի, այսպես ասած, ընտանիքի արտադրության։ Դե ինչ, եկեք փորձենք եւ տեսնենք իրոք այս մեքենան արժանի էր այդ կոչումներին։ Աչքերս փակեմ ու առանցարցուկ հեռանամ աշխարհից այս փուչ Տեր Աստված քեզ մոտ հարգարվան գտնեմ տանջված եմ ինձ մխիթար ես թող ես մոռանամ ամեն տարապանք որ դարձել են անեցված հույսը իմ տուն ես Տեր Աստված Վազ 2101 բոլորիս շատ ավելի քաջ հայտնի որպես Ջորի Այս մեքենան առաջին անգամ արտադրվել է 1970 թվականին, բայց մինչ այդ 1966 թվականին ռուսական Վնեշտորգը պայմանագիր կնքեց իտալական Fiat ավտո արդյունաբերության գործարանի հետ, որպեսզի նրանք թույլ տան, որ Fiat-ը Ռուսաստանի տարածքում բացի իր գործարանը, բայց քանի որ իտալական նորմերը, ստանդարտները ինչ-ինչ պատճառներով չէին համապատասխանում ռուսականին, մեքենան կրեց, այսինքն Fiat 124-ը կրեց որոշակի փոփոխություններ, մոտ 50 տեսակի փոփոխություններ, որոնց թվում էին բարձրացված լուսաձեռքը, հետևի եւ դիմացի հատվածում քաշող օղակները, որպեսզի մաքսիմալ հարմարեցնեն ավտոմեքենան Ռուսաստանի վատ, այսպիսի վատ եւ ընդհանրապես առանց ասֆալտի ճանապարհների։ Ես հիմա չգիտեմ ուր եմ գնում, ես այս գյուղին բացարձակապես նոթ չէ, մենք ընդհանրապես չունենք արգելակներ, շնորհավորում եմ մեզ, բայց մեզ հիմա պետք է շրջադարձ կատարել որովհետև ես չգիտեմ մենք ուր ենք գնում ես ասեմ որ մեքենան բավականին հարմար է նման ճանապարհների համար մենակ չհանգի ասեմ ձեզ որ այս մեքենան նույնիսկ չունի շարժիչը գործի գցելու բանալի, այսինքն ամեն ինչ իրագործվում է լարերի օգնությամբ։ Արի շունի, կարա թող է, պետ ինչ ես կթե։ Փոխանցումա տուպը ասեմ, որ վերցված է սպորտային ավտոմեքենայից։ Այս մեքենան հիմնականում շահագործվում է Նյուրբուրգրինգի մրցուղում Եվ ասեմ ձեզ ցույց է տալիս բավականին լավ տվյալներ։ Մի րոպե։ Ինչ-որ մի բան են չի։ Մեքենան փչացավ։ Հիմա կարծում եմ ժամանակն է զանգելու։ Եվ խնդրելու, որ ծիտ, սատկած ծիտ, իրոք սատկած ծիտ, ես հեսա ձեզ կցուցադրեմ նրան, բայց ինձ թվում է ժամանակն է զանգահարելու, որ մեզ տրամադրեն մի նոր մեքենա, որովհետև սա այլևս չի աշխատում։ Ես նույնիսկ չգիտեմ, թե սա ինչպես են գործի գցում։
Մի խոսքով զանգահարենք։ Հա, ծտին ցույց տամ։ Չեք փոխվում։ Ահա։ Սա երևի ղսմատ է։ Նման բաները կոչվում են ղսմատ։ Իդեպ այս ավտոմեքենան նախատեսված է, որպեսզի նա զարգացնի 160 կմ/ժ արագություն, խնդրեմ, նայեք։ Բայց այս ավտոմեքենայով 160 կմ/ժ արագություն, կարծում եմ կզարգացնի միայն մարդ, որը ապրելու նպատակ իմաստ չունի։ Խնդրեմ, աշխատող մեքենա։ Մեր նման անբախտ չեն։ Ալո։ Այ ախպեր փչացավ էս ավտոն։ Չգիտեմ, չոլի մեջտեղը մնացինք։ Մի բան արեք, նա ուրիշ ավտո բերեք։ Ուրիշ ինչ ավտո բերեմ, մի հատ Մոսկվիշ կա, կուզես։ Չէ, դե էս նույնից։ Հաղորդում էի, մը կիսատ մնաց ախպեր։ Այս ավտոից մի հատ արտադրվել։ Չէ, ոնց մի հատ էլ պետք է լինի։ Ես գիտեմ, կար։ Դուբայում է, շեխի մոտ է։ Այ մի հատ կապնվի իր հետ, ասա թո բերի, էլի։ Լավ է կա փոս։ Շտապա ասա։ Հա, լավ։ Ինչ լավ զույգ ենք, մաշնես ու ես Մաշնես ու ես Մաշնես ու ես Մաշնես ու ես Արաբաց ինչ լավ զույգ ենք, մաշնես ու ես Մաշնես ու ես Մաշնես ու ես Մաշնես ու ես Արաբաց ինչ լավ զույգ ենք, մաշնես ու ես Իչար գարանջ դուրը բացի լույսը վարին Առաջ եկա ինձ սեպիտյաշնի բարևեցի Կարծում եմ այս մի մեքենայի ղեկին Մեզ պետք է փոքրինչ անվտանգություն ապահովել, քանի որ այս մեքենան համեմատած մեր նախորդին պարզապես սպորտային բոլիդ է, քանի որ նա ունի ապակիներ եւ վերջ։ Համենայն դեպս կարելի է անվտանգության համար գցել ամրագոտին, օրինակ այսպես, այսպես։ Անվտանգության համար զուտ գնացինք Չի պակվել դուրը Ըստորեն շատ լավ բան է այս անվտանգության գոտին, քանի որ Ես արդեն սկսում եմ հասկանալ, որ այսօր իմ վերջին օրն է։ Կորչի այն օրը, երբ ես նստեցի այս փոշեկուլի ղեկին։ Բայց ասեմ շատ հարմար է, երբ համ քշում ես նման տիպի ավտոմեքենա, համ անընդհատ պետք է փակես դուռը։ Որպեսզի դուրս չընկնես պարզապես։ Թե չէ մնացած ամեն ինչ նորմալ է, այս մարդուն ենք խփելու։ Այս դուրը իրականում նախատեսված է որպես կոնդիցիոներ, այսինքն ապահովում է սրահի հովացումը։ Այսպես աճ ենք տալիս, դուրը բացումը, հովացումը գնաց, հետո ձախ ենք տալիս, փակվում է, հովացումը անջատվեց։ Այսինքն մեքենայի հովացումը աշխատում է հետևյալ կերպով։ Աճ միանում է, ձախ անջատվում է, աճ միացավ, ձախ անջատվեց։ Հիանալի գաղափար։ Բայց իրոք այս մեքենան համեմատած նախորդին բավականին տարբերվում է։ Այս մեկը մի երկու անգամ ավելի արագ է, հզոր է, փոխանցումատուփը իդեալական, ինչպես երկու կցորդումով փոխանցումատուփ լինի։ Ես չեմ հասկանում ոնց է նրանք հասել նման կատարելության։ Այստեղ ղեկի վրա կա մի այսպես գեղեցիկ մի կաշի, որը կարծում եմ հենց Դուբայի շեյխն էլ դրել է, բայց երբ պտտում ես ռուլը, այսինքն ղեկը,
Նա պարզապես ղեկի վրա պտտվում է ինքն իրան եւ քեզ մոտ կազմում է այնպիսի տպավորություն իբր դու թեքում ես ղեկը, բայց ոչ մի բան տեղի չի ունենում, քանի որ ղեկը իրականում չես թեքում։ Ես չի ուզում հովացում։ Այս հովացման սիստեմս մի քիչ փչացել է, մեկ-մեկ ինքն իրան միանում անջատվում է, էլի։ Գողային հայլին պետք է նայել այսպես, ամեն ինչ երևում է գերազանց, կովիկներ, ես մոռացել էի, որ այս մեքենաները օժտված են 4 աստիճան փոխանցումատուփով, իսկ ես փորձում էի գցել 5, բայց չստացվեց։ Այս մեքենան զարգացնում է ի տարբերություն նրան, ինչի եմ ես սրան անվանում սպորտային բոլիդ, քանի որ այս մեկը բացում է 180 կմ/ժ արագություն, հեսա գրված է։ Կարծում եմ Դուբայի շեյխը այնուամենայնիվ փորձել է իր մաշկի վրա այդ հաճույքը, բայց ես մի քիչ վախկոտ մարդ եմ, ես նենց բաներին չեմ անում։ Ասեք ինչի։ Ասեմ, որովհետև այս մեքենան բացարձակապես չունի արգելակման համակարգ։ Ինձ թվում է պրոստը ծանր է, մեքենայի վրա չեն դրել։ Սրա ունի գերազանց ձայնամեկուսացում։ Ճիշտ է, ես ինչ-որ մի ձայն լսում եմ շատ ուժեղ, կարծում եմ հիմա դուք էլ եք լսում, բայց դա հզորության ձայնն է։ Շատերը ձեզանից կմտածեն, որ պարզապես դիֆերենցիալի համակարգն է փչացած, որովհետև նման ձայն գալիս է բոլոր, կարելի ասել, ռաֆերից, բայց ասեմ, որ սա հզորության ձայն է։ Սա հզորության գրավականն է այս ավտոմեքենան։ Ասում եմ, ունի փոխանցումատուփը աշխատում է իդեալական, արդեն շեշտեցի։ Ամենահետաքրքիրը այն է, որ մի քիչ մտնում ես փոշոտ ճանապարհ, սրա ամբողջությամբ փակվում է փոշով։ Եվ դու ոչինչ չես կարողանում տեսնել քո դիմաց, բայց ոչինչ, քանի որ մենք արդեն գիտենք այս ճանապարհները անգիր, մենք կարող ենք վարել նույնիսկ փոշոտ աչքերով։ Ու պատկերացնում եք, այս մեքենան արտադրել է հենց ինքը իտալացին, Fiat-ը։ Fiat 124-ն է սա, պարզապես որոշակի փոփոխություններով, բայց նույն մեքենան է, այսինքն դա նշանակում է, որ այս մեքենան կարելի է համեմատել հենց նույն Ferrari-ի հետ, չէ որ նա էլ է իտալական, սա էլ է իտալական, ես կհամեմատեի, որովհետև նա կարծում եմ ոչինչով չի զիջում Ferrari-ին, մի քիչ կարող է զիջում Lamborghini-ին, չնայած դա շատ սուբյեկտիվ հարց է, կարող են շատերը չհամաձայնվել ինձ հետ։ Ինձ եւ այս ավտոմեքենայի տերերին կարծում եմ լրիվ բավարարում է իմ համեմատությունը։ Այստեղ կա կենտրոնական բարձակի վրա կա գոյություն ունի ժամ, որը երբեք չի աշխատում, բայց նա գոյություն ունի։ Եվ հենց այդ դետալի շնորհիվ էլ մենք կարող ենք այս մեքենան համեմատել հենց նրա Rolls-Royce-ի հետ։ Այո, քանի որ մեքենան ունի հենց մեջտեղում ժամ, որը Rolls-Royce-ը ճիշտ է։ Այս մեքենան Ferrari-ից տարբերվում է մենակ մի բանով։ Քանի որ Ferrari-ն արտադրվում է հիմա, այսինքն Ferrari-ն ունի հիմիկվա թողարկվող մոդելներ, իսկ VAZ 2101-ը ցավոք չունի, ապա Ferrari-ի վրա դրվում է սովորական հասարակ CD մագնիտոֆոն, իսկ մեր ջորին օժտված է կասետային մագնիտոֆոնով։
օրինակ ասում եք, մեքենան համեմատեցինք Ferrari-ի հետ, նրան նույնիսկ կարելի էր համեմատել Maserati-ի հետ, բայց այս մեքենան ունի նրանց համեմատ մի շատ մեծ առավելություն։ Տեսնում եք այս շարժիչը, այս կապոտի տակ ընդհանուր ընկած հատվածը։ Այստեղից ինչ ուզում ես հանի, ինչ ուզում ես պոկի, ինչի հետ ուզում ես կպցրա, կցոնի, նա միևնույնն է աշխատում է։ Ferrari մոտորը հələ փորձի մի հատ լարից, ծերից մի հատ էս թեթև ինչ-որ մի կտոր թռնի։ Խնդրեմ, 30 տարուց ավել է աշխատում այս մոտորը։ Դե ինչ հարգելի բարեկամներ, կարծում եմ դուք ինձ հետ հավասար տանջվեցիք այս արտաճանապարհային բոլիդի մեջ։ Եթե ցանկություն ունեք ձեռք բերելու տվյալ տիպի ավտոմեքենա, փողը կանխիկ տալու դեպքում դուք կստանաք նապա կաշվից ղեկ եւ գերազանց հողացման համակարգ։ Հաջողություն։ Կամա ծարա գոմի դուրջի